կարճ ելույթով հանդես կգամ, քանի որ իշխանության 3 ճյուղերը առանց մասնավոր անձանց մասնակցության էլ կարող են հանդիպել եւ քննարկում կազմակերպել համապատասխան հարցերի շուրջ։ Ուրեմն մի քանի հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել, հետո դիտքով առանձին ավելի առարկայական կետեր կնշեմ։ Առաջին ինչ որ ես կասեմ, դա հիմնված է բավականին մեծ պրակտիկ փորձի վրա։ Անցած տարի մեր գրասենյակի կողմից առնվազն 10-12 000 հայցադիում է ներկայացվել դատարաններ։ Անցած տարի Հայաստանի Հանրապետության ամենամեծ 10 գործից երևի 3-ը կամ 4-ը առնվազն մեր գրասենյակն է ներկայացրել։ Այսինքն համ փոքր գործերը կան, համ մեծ, որոնցում ունեմ անմիջական մասնակցություն, ինչպես վարչական, այնպես էլ քրեական եւ քաղաքացիական դատավարությունում։ Մի քանի կետի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել եւ ամենաֆունդամենտալը դատարանների անկախությունն է եւ ես շատ եմ ցավում, որ դատավորները այսօր ոչ թե քննարկում են, որ պետական բյուջեն պարտավոր ենք ծախսել դատավորների քանակը ավելացնելու վրա, այսպես ինչ անենք, որ փող չծախսենք։ Դատավորը չունի գործառույթ մտածելու ոնց անենք, որ փող չծախսենք, որովհետև դատավորը իրականացնում է արդարադատություն եւ դատական իշխանությունը 3 հավասար իշխանության ճյուղերից մեկն է։ Եվ համապատասխանաբար դատարանը ոչ թե պետք է քննարկման առարկա դարձնի, ոնց անենք, որպեսզի ծախսերը նվազեցնենք, գլոբալ առումով դա լավ միտում է, խնդիր չի, բայց դա չի կարող լինել առաջնային քննարկման առարկա։ Եվ չի կարող առաջնային հարցը չլինել, որ այո, դատավորների քանակը տիկինփիլյան պետք է 30 հոգով Երևանում ավելանա, որովհետև կրկնում եմ, խնդիրը նրանում չի, որ պետական մարմինները ծառայություն մատուցեն եւ դրա դիմաց գումար բռնագանձեն։ Դրա համար վճարում են քաղաքացիները հարկեր, եւ այդ հարկերի դիմաց ցանկություն ունեն ստանալ որակյալ պետական ծառայություններ։ Հիմա ես փորձեմ արդեն մի քանի ավելի կենտրոնական խնդրի անդրադառնամ։ Արբիտրաժային որոշումները չեն կարող դատական ակտերի միջոցով չվերահաստատվել։ Ուղղակի չեն կարող դա աբսուրդ է, եւ աշխարհում որևէ տեղ նման մոտեցում չի կարող տեղի ունենալ, եթե խոսում ենք դեմոկրատական հասարակության մասին, որովհետեւ արբիտրաժային դատարանը, ad hoc դատարանը որպես այդպեսի որևէ բանով չի կարգավորվում, եւ հնարավոր է դատական ակտերի մի հատ հեղեղուկ, որը, այսինքն ակտեր կլինեն, որոնք կամ կկատարվեն, կամ չեն կատարվի, եւ post factum դա կանդելու կամ չկանդելու խնդիր կառաջանա։ Դատարանը իրականացնում է շատ պարզ գործառույթ, ստուգում է արդյոք կա կողմերի համաձայնությունը արբիտրաժ դիմելու, եւ արդյոք կա արբիտրաժի որոշում։ Այդ երկու հարցն է, ինքը այլ բան չի անում, եւ երրորդ խնդիրը իրականացնում է նաեւ շատ կարեւոր խնդիր, արդյոք այդ որոշումը հակասում է շահին թե չէ, հանրային ներողություն, հանրային կարգին թե չէ։ Երկրորդ խնդիրը կատարողական թերթերի հետ կապված գործընթացը իրականում շատ տեխնիկական բնույթի է, թե դա կլինի երկրորդ կնիքով հաստատել, թե կատարողական թերթ տալ, իրականում էական տարբերություն չի ունենա, եթե կատարողական թերթ տալու ծրագրային ապահովումը չլինի հակամարտկային ձևով գրված, որովհետև դատավորը նստում լրացնում, դատավորի օգնականը նստում ինչ-որ 48 % լրացնում, դա աբսուրդի դաշտից է այսօրվա, ոնց ասեմ, այսինքն ավելի հեշտ է դատավորին կատարողական թերթը գեներացնի սովորական Word ֆայլով եւ տա տպի, հա, քան լրացնի այդ բոլոր տողերը։ Այն դեպքում, երբ որ այդ բոլոր տվյալները DataLex տեղեկատվական համակարգում առկա են որպես տվյալներ, մի կոճակով եթե տրվի կաթերթ, նման խնդիր չեր առաջանա, որ կաթերթալը մեզ համար ժամանակատար է։ Երրորդ խնդիրը դատավորների եւ դատարանների անձնակազմերի, ինչ ասեմ, անկախությունը, անձեռնամխելիությունը ապահովելն է։ Հիմա պարզ օրինակի վրա բերեմ, որ առավել պարզ է դարձել վերջերս դատավորի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելուց անմիջապես հետո։ Աշխատանքային բերումով, երբ որ ես ասում եմ 12 000 հայցադիում ենք ներկայացրել, դա բավականին մեծ քանակ է, եւ օպտիմալացման տեսակետից վարորդը ծավալով հայցադիումներ տանում դատարան մուտքի անում։ Փորձ է կատարվել դատարանի աշխատակազմերի հետ քննարկել, որ մի ուղարկեք խոստով, հավաքեք, ոնց որ կգա կստանա, նույնիսկ ես ստացականով կստանա, ասում է, չէ, որտենց անեմ, պիտի հարց առաջանա, քիեք այդ գրասենյակին տալիս, հետո պիտի ասեն, որտեղ ինչ-որ պայմանավորվածություններ կա, կգան մեզ կբռնեն։ Այս պրիմիտիվագույն հարց եմ բարձրացնում, այսինքն եթե մենք, եւ որպեսի պատկերացնենք 12 000-ը, դա 10%-ից ավելի մասին է, խոսքը գնում է հայցադիմումների մասին, ոչ թե ընդհանուր դիմումներ եւ մնացած ամեն ինչի մասին։ Լրջագույն խնդիր ունենք համապատասխանաբար դատավորի անկախությունը ապահովելու, որ այն դեպքերում, երբ որ նիստ անելու կարիք չկա,
քաղաքացիական գործերով այդ արխատու կառուցակարգը կա գոնե հայցային բաղեմության կիրառման մասով, քրեական գործերով լրջագույն խնդիր է։ Ցանկացած միջնորդություն, որը կարող է բերել գործի ավարտին, չի քննարկվում, հետաձգվում կամ առանց քննությանն է թողնվում, ասում ապացույցները հետազոտենք, վերադառնանք։ Ինչի, որովհետև նման որոշումները, մանավանդ եթե դրանք որոշակի հնչեղ գործերով են, առաջացնում են քաղաքական իշխանությունների համապատասխան ագրեսիվ արձագանքը։ Լուծում, քրեական օրենսգրքով պետք է նախատեսել պետական պաշտոն զբաղեցնող որևէ անձի կողմից պետական դատական համակարգի որևէ որոշումը քննադատելու համար ծմահ պաշտոնավարման արգելք, ազատազրկում չէ, պաշտոնավարման ծմահ արգելք, ուրիշ ոչ մի բան, չի կարող քննադատել, որովհետև դատարանը նստած են, բոլորը կհաստատեն, չի կարող վերքենահասի սխալ ես ասում, հենց որ մտնում է պոլեմիկայի մեջ, միանգամից հարց է առաջանում պատասխանատվության։ Եվս մեկ հարց, վարչական մարմինների որոշումները, ներողություն, վարչական դատարանի, առաջին ատյանի դատարանի որոշումները վարչական մարմնի կողմից ընդհանրապես երբեք ոչ մի պայմանով չպետք է բողոքարկման ենթակա լինեն պետական մարմինների կողմից։ Բողոքարկումը դա քաղաքացու և մարդու իրավունքն է, ոչ թե պետական մարմնի իրավունքը։ Պրիմիտիվ բան եմ ասում, բացում ենք դատալեքսի բանը, վերաքննիչ վարչական դատարանի նիստերի օրակարգը։ Հիմա մի քիչ էլ այնպես քիչ թե շատ կարգավորվել է, բտելի ամբողջական չէ, մի կազմ ավելացրել ենք, բայց ճանապարհային ոստիկանություն պետքի փոքր ակտեր, ասենք հերթով։ Կրկնում եմ, պետական մարմնի համար, վարչական մարմնի համար առաջին ատյանի վարչական դատարանի դատավորը պետք է լինի այնպիսի, ոնց ասեմ, անհաղթահարելի հեղինակություն, որ չասեն, էլի այս դատավորը սխալ որոշում է կայացրել։ Եթե առաջին ատյանի դատարանը վարչական մարմինը որոշում կայացրեց, չպետք է բողոքարկվի։ Եվ նույն ձևի քաղաքացիական և վարչական դատարանի որոշումները կախված գումարի չափից պետք է նույնպես բողոքարկման ենթակա չլինեն նաև քաղաքացիների կողմից հաշվի առնելով սահմանադրական դատարանի այն որոշումը, որ բունայությունը, արդար դատակրնություն և այլն։ Հիմա անդրադառնամ էլեկտրոնային ծանոթություններին։ Քաղաքացիական դատավարության օրենսգիրքը հնարավորություն է տալիս էլեկտրոնային ծանոթությունների համար, եթե անձը դիմել է և խնդրել էլեկտրոնային փոստով ծանոթել։ Պրակտիկորեն բացի Սյունիքի դատարանի դատավորներից, պարոն Հարունյանը այստեղ է, Տիկին Անահիտ Թումանյանը նույնպես, ես համարյա որևէ այլ դատավորի կողմից չի եղել, որ ես ստանամ էլեկտրոնային եղանակով։ Բոլոր հայցադիրումների վրա վերևում մեծ ինչ գրվում է, խնդրում ենք ծանոթել էլեկտրոնային եղանակով այս էլեկտրոնային փոստին ուղարկելու միջոցով։ Գալիս է թղթով, ինչի է գալիս թղթով, սա էլ շատ պարզ պատասխան ունի, որովհետև եթե կառուցակարգ կա, որ թղթով ուղարկում ենք, հիմա սկսեմ երկու կառուցակարգ ունենամ, ես մեկին թղթով, ես մեկին էլեկտրոնային, էլեկտրոնային եկավ, թուղթը չեկավ, ծանոթել եմ, չէ ծանոթել, առաջանում է խնդիր։ Լուծումներից մեկը իհարկե էլեկտրոնային ծանոթությունները որոշակի խումբ անձանց համար պարտադիր դարձնելն է, որը իմիջիայլով 13-14 թվականներին ու 12-13 թվականներին եղել է հայեցակարգի տրամաբանության մասը, որ այսինքն սկզբում սկսենք պաշտոնական, սկզբում սկսենք պետական մարմիններ քայլ առ քայլ առաջ գնալու համար։ Եվ վերջին կետը, Տիկին Ադրոյանը ներկայացրեց, որ պետական մարմինները ակնհայտ ներկայացնում էին ոչ չհիմնավորված կամ ապօրինի ակտեր, մենք տեղեկացնում էինք իրանք բանի տեղ չէին դրում, դա ունի շատ բարդ լուծում։ Գործընկերներս ներկայացրեցին, էսրանով ավարտում եմ, դա պետական դատական ծախսն է։ Եթե մի 50 անգամ այդ պետական մարմինը ստիպված լիներ դատական ծախս կրել, ընդ որում ողջամիտ հենց բարի ունի իմաստով ողջամիտ գնով, ոչ թե դատական մեկնաբանության ողջամիտ գնով, դրանից հետո այդ դատական մարմնի ներողություն, վարչական մարմնի ղեկավարը շատ ուշադիր կլներ այդ գործընթացի վրա և համապատասխանաբար հետևողական կլներ, որ այդպիսի վարչական ակտեր չկայացվեն։ Այսինքն, իմ ասած է, նայեք, ես ամբողջը հաշվի առնելով, մի քանի պարզ լուծումներ կա, որոնք բարդ են, ֆինանսատար են, բայց էական են։ Անհրաժեշտ է ստեղծել, և եթե չեմ սխալվում, պարոն Երեմեսյանը հաշվարկել էր արել, վերնականգնումների դատարան, այսպես կոչված small claims court, որտեղ կլինեն դատավորներ, ում խնդիրը կլինի բռնագանձման գործերի 80% գործերը քննելը։ Հիմա կարող է իրանց աշխատանքը շատ հետաքրքիր չի լինի, դե հիմա բոլոր աշխատանքները չեն հետաքրքիր, կներեք, պաստաբանների աշխատանքները տենց չի, որ բոլորի և բոլոր աշխատանքները մեր ամենօրվա գործը տենց ինչ-որ շատ կրեատիվ ու հետաքրքիր գործը։ Եվ այդ դատարանը ստեղծելու դեպքում իրան տալով էլեկտրոնային տվարության հնարավորություն, հնարավորություն տալով արբիտրաժի որոշումները ստուգել, կատարողական թերթեր այդ գործերով տալ, դա բոլոր դատարանները էապես կվերնաթափվեն։ Իսկ պետական բյուջեն այդ ծախսը պետք է գրի, որովհետև կրկնում եմ, քաղաքացիները վճարելով հարկերը ցանկանում են ստանալ Ա. սեփականության իրավունքի երաշխիքը, բայց Բ. մյուս կողմից, եթե իրենց
պաշտպանները տեղի ունեցել բռնական ձեռքի հնարավորությունը։ Ես այսքանով ցավարտեմ, որովհետև կարող եմ շատ երկար խոսել։